Նոր արթնացել եմ ու տեսեք ինչ եղանակա։ Այսօրվա պլանները ձեզ պատմեմ, որոշել եմ, որ գնայ երունները սարքեի, այս երկար երուններից արդեն զզվել եմ, ճիշտ ասած ուզում ինչ-որ վարդին կսեմ ու կարճացնեմ երուններս լավ, հետո պետք էր հանդիպեի Աշխենի հետ, սուրճ վարձնեինք, քայլեինք, մանգայինք քաղաքով, բայց այդ մի պլանը չգիտեմ կլինի թե չէ, որտեղ նենց անձրևը հիմա գալիս։ Եվ այսօր ամսի 13-ն է, նշանակում այսօր Եվրոտեսիլն է ու իմ պլանների մեջ երեկոյան Եվրոտեսիլ դիտելն է։ Հիմա միասին պատրաստում ենք իմ նախաճաշը, պատրաստեք որն է։ Եթե դուք ֆսիխոպատ եք, դուք առաջինը կաթն եք լցնում, իսկ ես անում եմ ճիշտ ձևով, սկսվում պետք է լցնել խոպյան, հետո նոր կաթ եղավ։ Ես գնում եմ մեյքափ անելու ու մինչև գնալ ուզում ձեզ ծանոթացնեմ իմ մեյքափի այս սեթի հետ, որով ես անում եմ իմ յուրաքանչյուր մեյքափ։ Սկզբից տանալին չեմ կսում, այլ պրոստես պրայմերն եմ կսում, հետո ես արդեն վերջանալու վրա է այս կանսիլերը, արդեն սենց վերջին շունչն է փչում, սրանից պետք է առնեմ այսօր, աչքերից տակ եմ օգտագործում սա, եթե նկատել եք, ես այդ պրոբլեմ ունեմ աչքերի տակի հետ, շատ մուգ աչքերից տակը միշտ, և սա մարկերա, այսինքն պեպեններ նկարելու համար, հետո աչքերիս համար ունքիս օգտագործում եմ այս փայլիկները, որը ցույց եմ տվել անցած վլոգիս մեջ, այս ունքերի գելը, և այս տուշը թարթիչների համար, շուրթերիս օգտագործում ես մատիտը Flormar-ի 401 համարի, տինտը Կիկոյի լեզկի միայն այս թափանցիկ հատվածը։ Շիլակը սարեցի, անձրևը դադարեց, հանդիպեցի Աշխենին, Օնեքսիցը պատվերս վերցրեցի, առանձին ռիլս եմ նկարել ու Instagram-ում եմ տեղադրելու, այստեղ իմ Instagram-ը կթողեմ, գնացեք ինձ follow տվեք Instagram-ում։ Շատ սիրուն եմ, մերսի եմ։ Հետո չկարանաս քանդես։ Ե մուջուր է։ Աշխենի հետ մտանք գուրմենիա, երկու հատ բուլկի առանք, որ հիմա գնանք կոֆե խմելու։ Այո։ Մինչև այս էլ բանկեր ենք, շաուրմա չգնել եք, գիրոս։ Գիրոս։ Նենց սիրուն է ընգնում լուսավորությունը, շատ սիրուն է Սաշ։ Այսօր բալետ տանելը ո՞նց է հայերը։ Be good, do good, look good. Be good, do good, look good-ի կենաց Աշջան։ Ասեք, որ ես չեմ գժվելու, որ մենակ ես չեմ տենում ըստեղ դեմք, բերանը բաց։ Daddy, շաքար։ Sugar daddy-ն հայերեն։ Ես ու Աշխենը բոլոր խանութներով ման ենք գալի, սուպերմարկետներով, ես ուզում եմ աղի կարամել գնել, ու Carrefour-ում չկար, City-ում չկար, հիմա սաս ենք գնում, տեսնեմ ընդեից աղի կարամել կարամ գտնեմ թե չէ, եթե չէ Wildberries-ում գտել եմ ու գնալ եմ տուն Wildberries-ից պատվիրեմ աղի կարամել։ Ինչի համար եմ ուզում, որ գնամ լատե սարքեմ աղի
caramelov latte u naev aghi caramelov et matcha latte-its. Ես արդեն գնում եմ տուն ու վերջապես արել եմ մի բան, ինչը շատ երկար ժամանակ է ուզում ու հասնեմ տուն ձեզ ցույց տամ։ Ուրեմն ես արդեն տանն եմ ու մինչև այդ գնումը ցույց տալու ուզում ցույց տամ, թե ինչ եմ վերցրել Onex-ից։ Սա է Onex-ի պատվերն ա ու ես կարոպկայի մեջ էր սա եկել, բայց կարոպան հանեցի ընդ թափեցի, որովհետև շատ մեծ էր, այդպես հետս տուն չէի ուզում բերել։ Եվ այո, ես պատվիրել եմ նույն այն բոթասներից, որը տեսել եք իմ հոլում, բայց մեկ ռազմեր փոքր, անցածը 7 ռազմերներ ամերիկյան, իսկ սա ամերիկյան 6 ռազմերն է։ Իսկ մյուս գնումը սարել եմ բյութի բոքսից, աչքերի շուրջը քսելու սիճուկա, հատուկ իմ աչքերի համար, ինչպես գիտեք, իմ աչքերի տակը միշտ սև է եւ արժեր 3900 դրամ, դեռ չեմ փորձարկել, կփորձարկեմ ու կասեմ։ Երեք եվրա տեսել եմ, ինչը վերջ չեմ նայել ու գնացել քնել եմ, պրիորիտետի մեջ դնելով իմ առողջությունը, որովհետև ուշ քնելուց կամ հենց երկար քնելուց անգամ աչքերի տակը տեսնում եք ինչ է լինում։ Նայել եմ մենակ բրյունետի երգը, կատարումը ու դրանից հետո գնացել եմ քնելու ու շատ էլ ճիշտ եմ արել, որովհետև սենց արդյունքների չէի սպասում, չգիտեմ, ինչքանով է արդար, երբ որ մի մարդ ով այդքան հայտնիություն ունի Եվրատեսիլում, ով մի անգամ արդեն հաղթել է, գա ու նորից մասնակցի, նորից հաղթի։ Իմ համար դա ուղղակի ահավոր անհարթար է, գոնե Ֆինլանդիան կարար հաղթեր, այդ տղեն շատ լավն էր, այս գույնի բան էր հագել։ Բայց ամեն դեպքում Եվրատեսիլը արդեն անցած է, մոռանանք դա, ես ձեզ հիմա ցույց կտամ նոր իր, ինչը վերցրել եմ Wildberries-ից, հիմա unboxing-ը կանենք միասին։ Оставьте отзыв. Лайнер. Մյուս ձեռքս օգտագործեցի եւ պատվիրել եմ կաբարե աչքի սուրմա Vivienne Sabo-ի, չգիտեմ ինչքանով է սա օրիգինալը, որ ինչ ուժեղացային է գալիս։ Նոր ուզում էի սա վերցնել տանեի թափեի, տեսեք մեջի ինչ եմ տեսել, այստեղ ինչ-որ sense 100 ռուբլի է, բայց սա չի հիմնականը ինչ ուզում եմ ցույց տամ, վրցին են դրել նվեր։ Շնորհակալություն, պրադևեց։ Ուլելա։ Հենց նոր կշղայցի այս սուշին, որ պատվիրել էի 5 կիլոգրամ։ Ճիշտ է, 5 կիլոգրամ սուշին ես միայն ավ չեմ ուտելու։ Հիմա unboxing անենք։ Սա մակիների սեթ է, փոքրիկ։ Սա նույնպես մակիների սեթի շարունակություն, սա մեծ սուշիներն են արդեն եւ էսպիսի 3 սոյ սոուս են դրել, փայտիկները 5 անձի համար, ինվիր, վասաբի 2 հատ, որ ոչ մեկ ընդհանրապես չի ուտում վասաբի։ Պատվիրել եմ կաբուկի սուշից։ Հաջորդող իմ օրերը անցնում են այսպես։ Ես առավոտից իրիգուն աշխատում եմ, դիպլոմային եմ գրում ու պատրաստվում եմ պետական քննություններին, քանի որ ավարտում եմ այս տարի 4-րդ կուրսը հայ-ռուսական համալսարանը ու միակ ժամանակը, որ ես կարողանում եմ տանից դուրս գալ, այդ երեկոնա, ու ես գոնե դուրս եմ գալիս 10 րոպեով, որ այնպես չլինի, որ այդ ամբողջ օրը ես տունը նստած եմ եղել։ Այդպես, մեկ էլ ինձ թվում է նկատեցիք, թե ես ինչ լայֆ-հակ եմ իմացել։ Ու հիմա ասենց նաուշնիկներով, այսպեսի միկրոֆոնով, լարով միկրոֆոնով եմ միշտ դուրս գալիս ու այսպես եմ ձայնագրում, որ ավելի մաքուր լինի ձայնը։ Մեկ էլ մի բան ասեմ, երևի ինձ չեք հավատա, բայց իմ հեռախոսի մեջ screen time-ը, այսինքն այն ժամանակը, որ ցույց է տալի ես օրվա մեջ ինչքան եմ հեռախոսս օգտագործել, մաքսիմումը ընդամենը 1 ժամ է։ Պատկերացնում եք, այդքան ես զբաղված եմ, բայց ես ժամանակ եմ գտնում նկարել ձեզ համար վլոգեր, նաև ուրիշ վիդեոներ ավելի հետաքրքիր ֆորմատի, որ պատրաստվում եմ գցել կամ արդեն գցել եմ, հիմա չգիտեմ ժամանակագրությունը ոնց կլինի։ Այսինքն հասցնում եմ այդ դիպլոմայինս գրել, հասցնում եմ այդ պետական քննություններին պատրաստվել, հասցնում եմ վլոգեր նկարել, մոնտաժել, որ մոնտաժը տևում է 5-6 ժամ ամեն մի վիդեոյի, պատկերացնում եք։ Ցենց այդ վիդեոն նայում եք, թվում է թե լավ, դե սենց
Video ai limit 20 rupe anot, inși văd că lini. Păi zile că nu mă 20 rupe anot video, iar vi veți jam montajă mare, la fapt peți veți ce, peți mi 4 jam hastat. Păi zile și-am băgăcum, este anume am șat meț hajricov, u șat meț sirov, u anhamber spasum, e pe mes avarte lupărțânem, u es 20 ore șutanțni, vor să mă obligi șat video nerne care le. Morața nășamet amen inși meț, ies naiev, aș hatume, aio, e vies. Și gîdem, asum am vor hasțunu, am et amene, băieți, tânz văstacem. Porțum am hasțune la avelișat. U orori uzum am imblogera că nu una cu tunere, aveli zargațne la... Pari Luis, cine ați arte în jamă ierec ne linum? Ies artnațele mu instrumă duc efecte te nume că în acchi cremi, vor tuțem tăvel, ercor araci, vor unboxing ei anum. Ես նկատել եմ, որ այս աչքերի ստակերը ավելի բացվել է գույնը ու շատ էֆեկտիվ է, հենց որ խորհուրդ եմ տալիս դա հաստատ։ Դա առաջինը ինչ ուզում էի ասել։ Հաջորդը, Wildberries-ից ես ստացել եմ իմ պատվերը, ու հիմա նորից էլի unboxing ենք անում, լիքը unboxing-ներով vlogger, բայց ինչ արած, ինձ առանձին հոլ չեմ ուզում նկարել, որտեղ ես ահավոր անհամբեր եմ, ու ես չեմ կարա ինչ-որ մի իր ստանամ, ու սպասեմ մինչև էլի կհավաքվի լիքը բան, ու ցույց տամ ինչ-որ մի հոլի կամ unboxing-ի մեջ, դրա համար ինձ vlog-ից մեջ մաներ-մաներ ցույց եմ տալիս, ճիշտ է ժամը 3-ն է, բայց ես արթնացել եմ, աշխատել եմ, հլա աշխատում եմ, դուրս եմ գալի գնամ հանդիպեմ Աշխենին, Աշխենին եմ ինձ vlogger-ից գլխավոր դերերից մեկը ունի, որ միասին պարապենք, ամեն օր ես նույնը ասում եմ, բայց որ հասկանաք, իմ առօրյան բաղկացած է միայն դրանից՝ աշխատել պարապել պետական քննությունների համար ու պատրաստել դիպլոմային աշխատանքս։ Ինչ արած, պետք է դիմանալ, քիչ է մնացել, հենց ամսի 7-ին դիպլոմայինս պաշտպանությունն է, ու այդպես կարաք ինձ հաջողություն մաղթեք, կոմենտներում ես վիդեոյի տակ, ես կսրտիկ եմ բոլորը, լայքեք ես վիդեոն, ես իրականում երբեք ոչ մի վիդեոներից մեջ այդպես չեմ ասում, բայց ես վերջին վլոգերի մեջ ուզում եմ այդ նշեմ, որ լայքեք ու բաժանորդագրվեք իմ ալիքին, շատ եմ խնդրում, որովհետև ինձ շատ մարդիկ են դիտում, բայց մարդկանց ընդամենը 20%-ն է իմ ալիքին բաժանորդագրված, իսկ ես ուզում եմ շուտ հասնել 1000 բաժանորդի, ինձ այդ ավելի մոտիվացնում ու ավելի ուրախանում, ճիշտ է համար տենց տարբերություն չկա ունեմ 400 բաժանորդ, թե 1000 բաժանորդ, թե ինչքան, ես մեկա փորձում ստեղծեմ էլի նույն իմ կոնտենտը, լավ կոնտենտը, բայց եթե ձեզ դա դուր է գալիս, շատ-շատ եմ խնդրում, նորից եմ նշում, բաժանորդագրվեք իմ ալիքին, ես բոլորին սիրում եմ, ուզում եմ իմ շուրջը հավաքել, այսպիսի ինպես մտածող մարդկանց community, ուշ մեծ շնորհակալություն բոլոր իմ բաժանորդներին, ովքեր ցենց գալիս են, միանում են ինձ, մնում են ինձ հետ, դիտում են իմ վիդեոները, լայքում են, ես ձեզ շատ սիրում եմ։ Մեջ այնպիսի բաներ, որ պետք էր այնտեղ ստուգել, լավ վիճակում է եկել թե չէ։ Սալյոնная карамель классическая. Այստեղ վրան էլ գրած է, «Շչեմ есть карамель», ինչ է ուտել ես карамеլը. Выпечка, каша, фрукты, кофе ложкой из банки. Սենց մի քիչ անհարմար դիրքով է դրած հեռախոսը, որտեղ շտատիվը կոտրվել է, հենց որ փորձում եմ ձեռքի տակ եղած բաներով անել, իսկ այս կարամելը շատ համեղ է։ Իրականությունը, որը դուք չեք տեսնում, որտեղ ես դուրս գալուց ես սիրում գեղեցիկ, սենց զիբիլը տալիս են, ասում են կթափես։ Արդեն մետրո եմ հասնում, այսօրվա իմ լուքը տեսնում եք, փորձել եմ ինչ-որ hairstyle անել, չնայած այդքան չեմ ասի ինչ-որ hairstyle-ը, որտեղ պրոստա այս բանն եմ կապել գլխիս, որտեղ ես վերջում մազերս երկարել են ու ես չեմ կարող ոչ մի ձև մազերս հարդարել, այսինքն դաժե չեմ էլ ֆենում մազերս, դուրս չի գալիս, ու տենց միր սովորական լողարմամ տենից դուրս եմ գալու այս անգամ, ես վերջին երևի կես տարում առաջին անգամ սենց ինչ-որ մի ուրիշ բան արեցի մազերիս հետ։ Ուրեմն հասկացա, որ չեմ դիմանում են գլխաշորով, որովհետև երբ որ լավ պինդ է իրան կոճկում, գլուխս ուղղակի սխմողում էր ու սկսում էր ցավալ, իսկ երբ որ թեթև էի կոճկում, ինքը այնքան սոթլիկ էր, այնքան բարակ է, ասես դուրս է գալու ուղղակի գլխից վրայից, թեթև գլուխս աչք կամ ձախ եմ անում, տենց ուղղակի հանեցի ու այսօր վերցրել եմ այս կրկին լարով նաուշնիկները, այն որ լարով Apple-ի այս նաուշնիկները ավելի լավ են ձայնը, ձայնը, չէ, իրա ձայնը ավել լավն է, քան Marshall-ներինը, սա էլ Աշխենը հերվից ինձ տեսել էր,
Mi-a încamit zapis anem, că se bam patmen. Ca cofen, ce să versăm urmen? Ca să zic, nor metro, mi-a tahcicat să tatu era el. Grație anglenovasem. Nothing is infinite. Ce, one thing is infinite. The human stupidity. Iper mi bana am verge, mart ca in debiluțiune, ha, debilinele. Să zic, să gândesc, e zarmanum, tens banele, vrea, vor ofeta. Ce gîtem? Vons care le înșo mi bani măsini tatuanele vor ce sirum? Hoski, hascan mă martcan sau fkeresc că Morgensterni demcnen tatuanum, băt că ancum ce hascan e martcan sau fker tatucanen I hate Morgenstern. Mereu amena sireli coffee house. Ես ինչպես միշտ էքսպերիմենտներ եմ անում եւ վերցրել եմ նարինջ եւ ելակ սմուզի աշխարհը դարձել էքսպերիմենտներ չեմ անում այո եւ վերցրել եմ սառը քաղցով լատե անուշ իմ էս ավտոն այսօր լրիվ իմ հետ մեչինգա ունկներս Այնքան կլանված էինք պարապելու մեջ, մոռացան թե այնպես էլ պրոցեսից նկարեի, բայց մենք գնացինք KFC ու 3 ժամ, 4 ժամ դաժե երևի նստել ենք ու պրոստը պարապել ենք։ Այդպես, ահա որ էր ճիշտը, հիմա դուրս ենք եկել, էլի մաքուրատի մի քիչ քայլելու ու հետո նոր տուն գնանք։ Տեսեք Coffee House-ի աղջիկին սիրուն ա նկարը Աշխենի համար իր բաժակին։ Ու հարցրեց ինչի Աշխենը տխուր։ Աշխանն էլ ասաց որ դե դաս էինք անում որ դուք էլ կիրառական սովորելու լինեիք դուք էլ խոր կլնեիք Հենց նոր մտա սուպերմարկետ գնեցի ֆետա պանիր ռուկոլա ու դուցմիս էր մեր ուզում եմ առավոտյան տենց նախաճաշանել տենց աղցանով պլյուս սոլթիդ կարամելը որ գնել եմ Wildberries-ից արդեն առավոտ է Ու մինչև գնալ այդ աղցանը սարքելու ուզում եմ մի բանի մասին պատմել։ Իմ օրը նաև վերջանում է միշտ ստաբիլ, այդ արդեն ռեժիմիս մասն է կազմել, to-do list-ից մի մասն է կազմել, որ օրս պետք է վերջանում նրանով, որ ես կազմեմ to-do list հաջորդ օրվա համար։ Այսինքն ամեն քնելուց առաջ ես գրում թե ինչ պետք է անեմ հաջորդ օրը։ Որեկ էլ եկա էլի գրեցի ու հասկացա որ այսօր առավոտից իր գույն ահավոր զբաղված եմ ու ցենց արտնացա նայում եմ to-do list-ից ահավոր ցենց արդեն վախեցած այսօրվանից մեկ էլ իրականում to-do list գրել է իմ համար դա նրա համար չեմ գրում որ պարտադիր անեմ այդ արարքները այդ օրվա մեջ այլ գրում եմ որ չմոռանամ որովհետև իրականում կարող այն ինչ-որ տնային տված լինեն ինչ-որ deadline-ներ ունենամ ես պրոստը մոռանամ դրա մասին այսինքն չմտածեմ որ ես ունեմ բայց չանեմ արապնամ կամ ալարեմ անել։ Ես ուղղակի մոռանամ։ Վայել եմ աղցանը, նախաճաշեմ ու միանգամից շարունակեմ դիպլոմային աշխատանքս։ Այնքան համով էր եղել աղցանը, որ նորից պատրաստեցի ու ավելի շատ